Այսքանը սիրով կպատասխանեմ հարցերին։ Ասում եք, եթե ես ճիշտ եմ հասկանում, դուք ասում եք, որ այդ հետվածում չկա բռնության տարբերակով ինչ-որ ձևակերպում։ Դա ճիշտ նշանակում է, որ հոդվածը անդիմացած է։ Կամ բռնության սպառնալիքի։ Իդեպ։ Իդեպ։ Եթե պրակտիկայում, այսինքն եթե այլ երկրներում չկա նման ձևակերպում, ոնց որ մեզ մոտ, եթե ես այդպես հասկացա։ Ճիշտ եք հասկացել։ Մնացած տեղերում ձեր ասած ձևակերպումը ո՞նց է ինքը գործում։ Շատ լավ, եկեք հերթականությամբ պատասխանեմ։ Առաջին, սահմանադրական կարգի նկատմամբ ոտնձգությունները միջազգային փորձում իրենց քրյա իրավական պաշտպանության ձևը կամ կարելի ասել արժեքը ինչի համար է, չէ՞, պաշտպանում, ինչ որ սպառնալիքից։ Սպառնալիքը պետք է լինի բռնությամբ կամ բռնության սպառնալիքի ձևով։ Հայաստանի Հանրապետությունը օգտագործել է փաստացի վերացնել ձևակերպում։ Մի ձևակերպում, որի մեջ կարելի է տեսնել ամեն ինչ, հենց դրանով իսկ խախտելով որոշակիությունը և համաչափությունը։ Ինչպես սահմանադրական կարգի ոչ թե վերացում, ստեղել ավելին շարունակեմ։ Մաս հանդիսացող մի քանի հոդվածների, երբ իրականում սահմանադրական կարգը շատ ավելի լայն հասկացություն է, չէ՞, եւ իդեպ Վենետիկի անձնաժողովը նշում է, որ միջազգային փորձում այսպիսի մոդել չկա, որ կոնկրետ հոդվածներ են պաշտպանում, հենց դրա համար է այդպես, որտեղ սահմանադրական կարգը մի քանի հոդված չի։ Առհասարակ սահմանադրական կարգը ինքնին անորոշ հասկացություն, բայց անորոշությունը զսպվում է արարքի էլեմենտով, այն է բռնության կամ բռնության սպառնալիքի, որ դրանով իրեն դարձնես որոշակի։ Թե մեր օրենսդիրը 2009 թվականին ինչ տրամաբանությամբ էր փորձում այսպիսի ձևակերպում մտցնել, տրամաբանությունը հետևյալն է։ Ունեին հստակ իրավիճակ, 300-րդ հոդված նախկին խմբագրությամբ, որը իրենից ենթադրում էր իշխանության յուրացումը, ոչ թե 1, 2, 3, 4, 5, 6 հոդվածներ սահմանադրությամբ, այլ իշխանության յուրացումը սահմանադրական կարգը բռնության տապալելու եղանակով, ստիպված լինելով նման հոդվածի անորոշությունը, որը ևս շատ անորոշ է, փորձել զսպել, դարձնել ավելի որոշակի, գնացին այս ճանապարհով։ Ավաղ, ճանապարհը, որը ոչ թե լուծեց խնդիրը, այլ գրեթե պահեց նույն ձևով, նույն անորոշությամբ։ Իսկ իդեպ 300-րդ հոդվածի, որը Ռոբերտ Քոչյանին մեղսագրվող արարքի պահին գործող օրենքն է, դրա անորոշության վերաբերյալ բոլորն են արձանագրել, ոչ միայն մեր ազգային ժողովը, այլ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎՀ ժողովը, Վենետիկի հանձնաժողովը եւ այլն։ Ինչ եմ ուզում արձանագրել, այն, որ Հայաստանի Հանրապետության փորձը բացառիկ է այս առումով, այդ բացառիկը դրական չէ, այս բացառիկը հենց իր մեջ պարունակում է այն կարևորագույն երաշխիքների բացակայությունը, որ արարքը հստակ լինի։ Հարգելիներս, դրա համար Վենետիկի անձնաժողովը նաև արձանագրում, որ ինչքան լայն են ձևակերպումները, ինչքան դրանց մեկնաբանման համար դրանք պետք է լինեն նեղ։ Իսկ այս պարագայում նույնիսկ այդ նեղը ապահովելու գործիքը ես չեմ տեսնում։ Ես իդեպ ասեմ ձեզ, նաև որ ինքս Վենետիկի անձնաժողովի 100-ից ավել կարծիքներ ուսումնասիրած մարդ, նաև իմ գիտական գործունեության մեջ, եւ կարող եմ մի բան ասել, ձևակերպում, որ Վենետիկի անձնաժողովի համար հասկանալի չէ, թե ինչ է փաստացի վերացնելը եւ իրավական համակարգում դադարեցնելը, ես նման ձևակերպում չեմ տեսել։ Սա, հավատացեք, իսկապես նա է, որ սա այն աստիճան անորոշ է ու անհասկանալի, որը մենք ասում ենք արդեն 2 տարի, որ նույնիսկ Վենետիկի անձնաժողովի համար հասկանալի չի եղել։ Դուք իրատ ավարտեն ու ասես, պարոն Խոջայան, ի վերջո կհիշեք, որ Վենետիկի անձնաժողովին եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանին, երբ ներկայացվել էին դիմումներ խորհրդարանական կարծիքի համար, դրանք իրականացում էին մեր կողմից 2 դիմումներ, որ ներկայացվել էին սահմանադրական դատարանին քրեական օրենսգրքի 300.1-րդ հոդվածի ակնայտ հակասահմանադրական բնույթի վերաբերյալ, հենց դրա շրջանակներում կասեցվել էր վարույթը, որ այս կարծիքները ստանան։ Կարծիքները արդեն ստացվել են, հետևաբար վարույթը վերսկսելու է։